Առաջիկայում համապետական ընտրություններ են, հարգելի բարեկամներ, եւ ես պիտի կիսվեմ ձեզ հետ, կարծում նորություն չի լինի, եթե ասեմ ձեզ համար էլ նորություն չի լինի, կիսվեմ իմ կարծիքով, որ Հայաստանի բնակչության ճնշող մեծամասնությունը բացարձակապես որևէ հույս չի կապում ընտրությունների հետ։ Հայաստանի բնակչության ճնշող մեծամասնությունը պասիվություն են դրսևորելու ընտրությունների ժամանակ, միգուցե 60%-ը։ Եվ կարծում են, որ ընտրություններով հնարավոր չէ Հայաստանում փոխել որևէ բան։ Որովհետև ժողովուրդը զգում է, որ իրեն խաբում են։ Որովհետև ժողովուրդը զգում է, որ իրեն խաբում է ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ իրեն խաբում է Սամվել Կարապետյանը, իրեն խաբում է Ռոբերտ Քոչարյանը, իրեն խաբում է Գագիկ Ծառուկյանը, ես խոսում եմ ամենախոշոր բլոկների ղեկավարների մասին։ Ինչ որտեղ իրենց խաբում են, խաբեություն ասելով ես նկատի ունեմ ոչ միայն այն, որ փաստերը, իրական փաստերը դիտավորյալ խեղաթյուրվում են, այլ նաև իրականության մասին լռություն է տեղի ունենում։ Սա եւս խաբեություն է։ Պոլ Էկմանը իր հայտնի գրքում այսպես է սահմանել խաբեությունը։ Եվ մարդիկ դա տեսնում են, մարդիկ դա հասկանում են։ Ինչքան ուզում է ժողովրդին ձեր կողմնակիցներն անվանեն ժեղ, անասուն, թշկասեր եւ այլն, ժողովուրդը մեծ հաշվով ամեն ինչ տեսնում է ու զգում է, միգուցե չկարողանա իր զգացածը բացատրել ոսկեղենիկ հայերենով, բայց այնուամենայնիվ մարդիկ զգում են եւ մարդկանց դուք մի կդրեք ոչխարի տեղ։ Ութ տարի առաջ Նիկոլ Փաշինյանը փոքրատիվ մի խմբակի հետ մարտի 31-ին 2018 թվականին այդ պահի դրությամբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եղել է փաստացի լուծարված։ Կուսակցության կրիզիսի պատճառներից մեկը եղել էր այն, որ 17 թվականի խայտառակ ընտրությունների, հանցագործ ընտրությունների հետևանքով ձևավորված պարլամենտի լեգիտիմությունը Փաշինյան Նիկոլը հրապարակային ընդունել էր։ Կրիզիսի պատճառներից մեկը դա էր, եւ փաստացի կուսակցությունը լուծարված էր։ Լուծարվել էին տարածքային բոլոր կազմակերպությունները, լուծարված էր քաղաքական խորհուրդը եւ մի խումբ մարդկանց հետ իր զբրոդի, մերձավոր զբրոդի մի խումբ ներկայացուցիչների հետ, որոնցից շատերը, ինչպես հետո պարզվեց, ազգային անվտանգության ծառայության գործակալներ են։ Գյումրիից սկսում է քայլել, ավելի ճիշտ նրանց Գյումրիից սկսում են քայլեցնել դեպի Երևան, դեպի կենտրոն։ Ճանապարհին բազմաթիվ հանցագործություններ է իրականացնում, բազմաթիվ անկարգություններ է իրականացնում։ Ես քիչ առաջ գրեցի, կորտեժ է անցնում իրենց կողքով բարձրաստիճան պաշտոնյաների եւ բուկլետները փակում են կորտեժի դեմը, բարձր արագությամբ անցնելիս է լինում, փակում են դեմը եւ բուկլետները խփում են դիմապակուն մեքենաների։ Հələ հիմա որևէ մեկը հարգելի բարեկամներ, փակեք պաշտպանության նախարարի կամ կառավարության աշխատակազմի ղեկավարի կամ որևէ մարզպետի մեքենայի ընթացքը եւ նույն բանը արեք, տեսեք ձեզ հետ ինչ տեղի կունենա։ Գասպարյան Վովա, այս ինչ մի լիբերալ, ներողամիտ դու ոստիկան ես եղել, որ այդ հանցագործությունների վրա աչք ես փակել։ Գալու է մի օր եւ դու խոսես, թե ինչու ես Փաշինյան Նիկոլի իրականացրած, լավ չասեմ հանցագործություն, հանցագործության հետ զուգակցող անկարգությունների վրա աչք փակել։ Գալու է մի օր դու ասես, թե ով է քո ձեռքից բռնել, որպեսզի այդ թափառախմբի գյամերը քաշես։ Ով է քո ձեռքից բռնել։ Մտան ռադիոտուն, ավիրեցին ռադիոտունը։ Սերժ Սարգսյանին հարց են տալիս, ասում է, դե գիտեք ինչ կա, դա իրենք արել էին, որպեսզի մենք
արձագանքենք, ինչ որ հեքիաթ է պատմում։ 8 տարի անց դեռ հեքիաթ է պատմում Գասպարյան Վովա։ Ով է քեզ արգելել իրականացնելու այդ քո ոստիկանությունը մարդակեր ոստիկանություն էր։ Շանթ Հարությունյանը բան չէր արել։ Տարակ տարիներով փագեցիկ պոլիփեդերը ձեռքերը վերցրած արժեքների հեղափոխություն էին իրականացնում 6 հոգով։ Տարակ տարիներով փագեցիկ մարդը մտնում է ռադիոտուն, բացարձակապես զերո արձագանք, որովհետև պլանավորած իշխանության կողմից, ազգային անվտանգության ծառայության կողմից պլանավորած տեղի էր ունենում իշխանության փոխանցում, մի մարդուց մյուս մարդուն կամ իշխանության փոխանցման իմիտացիա։ 2018 թվականին մայիս ամսին, մայիսի 9-ին ներողություն եմ խնդրում, 9-ին, երբ Փաշինյան Նիկոլը ներկայացնում է Արթուր Վանեցյանին ԱԱԾ աշխատակազմին, գեներալներին, գնդապետներին, ասում է շնորհակալություն եմ հայտնում Գյորգի Կուտոյանին, բառացի եմ ցիտում փողոցային շարժման ժամանակ հնարավորինս անելու համար։ Եվ հետո իշխանության արդեն, այսինքն այդ ընթացքում արդեն տեղի ունեցել իշխանության փոխանցման իմիտացիան, Սերժ Սարգսյանի մանկլավիկները, ազգային անվտանգության ծառայության տարբեր գործակալներ ստանում են բարձր պաշտոններ։ Ոչ մի իրավական հետևանք չի ունենում տարիներ շարունակ հանրապետական բանդայի ներկայացուցիչների գործունեությունը ոչ մի իրավական հետևանք չի ունենում։ Ասեմ ավելին, ավելի շատ են հիմա դրանք փող աշխատում, քան թե նախկինում աշխատել են։ Ավելի հանցավոր ճանապարհներով, քան թե նախկինում իրենք աշխատել են։ Նայեք գյուղապետերի աշխատանքը, նայեք մարզպետների աշխատանքը, նայեք քաղաքապետների աշխատանքը, գտեք կապերը, նայեք տենդերները, էլի նույն մարդիկ, նույն ընտանիքները, ու այս ամենը շարունակվեց այնքան ժամանակ, մինչև 2016 թվականի Քարորիայի հետ կապված հանձնաժողով ստեղծվեց, որը ղեկավարում էր Անդրանիկ Քոչարյանը, ով արդարացրեց Սերժ Սարգսյանին, քաղաքականապես արդարացրեց։ 19 թվականին Սերժ Սարգսյանի վրա գործ է հարուցվում, իմ հրապարակումից հետո գործ են հարուցում, իբրև թե մենք իրար հետ բացարձակապես կապեր չունենք, թեպետ գործը նախկինում գործը վաղուց էր պատրաստում, հա, Սերգեյ Կարապետյանին, Սերգո Կարապետյանին վաղուց էին ստիպում, որպեսզի Սերժի վրա ցուցմուկ տա, եւ հեղափոխական դատարանը արտարացնում է Սերժ Սարգսյանին։ Ու այս հանցագործությունները, այս անկարգությունները ժողովրդին այսպես տարիներ շարունակ ապուշի տեղ դնելը չի արժանանում որևէ քաղաքական, չի ունենում որևէ քաղաքական հետևանք։ Բայց որ պատիտակը նայում ես, հարգելի բարեկամներ, ընդդիմություն է։ Որ պատիտակը նայում ես, հարգելի բարեկամներ, ազգը սիրող քաղաքացիներ են։ Այդ դաշնակել, մաշնակել, ուռապատրիոտներ, փոքր խմբեր, մեծ խմբեր։ Հիմա այլ ընտրություն է։ Ամեն ինչի մասին խոսում են, բացի այս հանցագործության մասին։ Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանի ամենավստահելի մարդկանցից մեկին նշանակում է գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանին։ Տեսեք, ամեն բանի մասին, ամեն մեկի մասին խոսում են Օնիկ Գասպարյանի մասին, բացարձակ լռություն է։ Սերժ, դու 100 հազարավոր դոլարներ ես ծախսում ամսեկան այդ քո բլոգերներին, այդ քո ժուրնալիստներին պայելու համար։ Փաշինյան Նիկոլ, այդ փողերը որտեղից։ Չէ՞ որ քո դատարանը ճանաչել է Սերժ Սարգսյանին աշխատավարձով, պատկերավոր ասած աշխատավարձով ապրած մարդ։ Որտեղից այդ գումարները, Փաշինյան Նիկոլ, քո նախորդին, այսպես ասենք, ուրիշ բան չասեմ։ Քո նախորդին որտեղից։ Որտեղից այդ գումարները։ Հələ եկեք Սերժի աշխատավարձը բազմապատկենք 12-ով ամսական աշխատավարձը, բազմապատկենք իր պաշտոնավարած տարիներին ու բազմապատկենք 100-ով։ Էդ էլ բոնուս։ Տեսնենք այդքան գումար կկազմի, որի ինչքան ինքը հիմա ծախսում է։ Ծախսում է երկիրը կեղեքելու, մարդկանց մոլորեցնելը շարունակելու, քանդելու համար։ Հեղափոխություն է ասում է, մենք արել ենք հեղափոխություն։
Նախկին թալանչիները, այն օրը այն Կոնջորյան Հայկներ, նախկին Լուսավոր Հայաստան կուսակցության, ասում են նախկին թալանչիները պիտի հետ չվերադառնան։ Այդ աղա, ուրեմն նախկին թալանչիների վարքերը, նախկին թալանչիների պարտքերը, նախկին թալանչիների փոխառությունները ով է ջարել, ով է հեչ արել։ Փաշինյան Նիկոլը այդ քո մատնանշած նախկին ստահակների տասնյակ միլիոնավոր, հարյուրավոր միլիոնավոր, 100 միլիոնավոր դոլարների հասնող պարտքերը հեչ է արել։ Դու ամոթ չես անում։ Մի խոսքով, հարգելի բարեկամներ, ու այս ամենը տեսնում է ժողովուրդը, այս ամենը շատ լավ հասկանում է ժողովուրդը, ու այս ամենը մերժում է ժողովուրդը։ Ունենք մի այնպիսի հանգրվան, որ իշխանությունը կամ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը իրար հակոտնյա են, իրար հետ բացարձակապես կապ չունեն։ Եվ դա է պատճառը, որ մարդկանց ճնշող մեծամասնությունը մերժում է ձեր կազմակերպած ցիրկը։ Եվ եթե որևէ մեկը ուզում է օգտագործել ընտրությունները ինչ որ մի բան փոխելու համար, իսկ այն պարտադիր պետք է օգտագործել։ Պետք է խոսել ազգի ժողովրդի հետ տեղի ունեցած ողբերգությունների, հանցագործությունների մասին շատ կոնկրետ անուններով, ազգանուններով, օրով, ժամով, որպեսզի այն 60%-ը, որպեսզի այն իներտ մասան, որը իր իներտությունը ունենալու բոլոր իրավունքները ունի, որպեսզի դուրս գա տնից եւ գա ընտրական տեղամասեր։ Այս թեմաներից պետք է խոսել։ Այս հանցագործությունների մասին պետք է խոսել։ Պատժի մասին պետք է խոսել, կատարած ոչրի եւ պատժի մասին պետք է խոսել։ Որևէ մեկին չի հետաքրքրում ոչ ձեր տնտեսական, ոչ ձեր անվտանգային, ոչ ձեր առողջապահության ոլորտի որևէ ռեֆորմ, մարդկանց հետաքրքրում է մի բան։ Մեծ հանցագործություն է տեղի ունեցել։ Այդ հանցագործությունները դուք ընդունում եք, որ տեղի ունեցել է։ Դուք այդ հանցագործներին դատարանի առաջ կանգնեցնելու եք, թե չեք կանգնեցնելու։ Ասա է հետաքրքրում մարդկանց։ Եվ ես վստահ եմ, եթե ձևավորվեն ուժեր, եթե առաջ կան լիդերներ, եթե հնարավորություն լինի, վստահորեն կարող եմ ասել, որ հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը 80-90%-ը ընտրական տեղամասերում մերժելու է ստահակներին։ Իհարկե դա չի նշանակում իշխանափոխություն, դա դեռ չի նշանակում հեղափոխություն, որովհետև այս ստահակները կեղծել են եւ կեղծում են ընտրությունները։ Բայց 80-90% ձայն կեղծելը ամեն ռեժիմ չէ, որ կարող է անել ու մարսել։ Չէ, Փաշինյան Նիկոլ, չէ, Սերժիկ։ Չէ, դուք շատ լավ գիտեք, որ եթե որևէ լիդերի օգտին 80% քվեարկող եղավ, եւ դուք կեղծեցիք այդ ընտրությունների արդյունքները, եւ այդ լիդերը մարդկանց հրավիրեց փողոց, այդ հոց բազմությունը ձեզ սրբելու է տանի, այդ հոց բազմությունը ձեզ ուղղակի շնչելու է։ Տա Աստված հային ազատե այս վիճակից հայը։ Տա Աստված, հարգելի բարեկամներ։ Երանի այն հային, ով հային ազատելու է հայից, դավաճան ուխտադրուժ հայերից, հայերի կառավարումից։ Ես ձեր տիրոջ մերը